Ծանոթացա օրեր առաջ արդեն կառավարության դիրքորոշման հետ, այն է ձեռնպահ մնալ իմ առաջարկի ընդունումից, այդ իսկ պատճառով հաշվի առնելով հարցի նրբությունը, վստահ լինելով, որ ի վերջո առաջիկա երկու ամսվա ամիսները բավարար կլինեն, որպեսզի ես իմ ընկերները կարողանանք կառավարությանը համոզել, որ Հայաստանին անհրաժեշտ է նման օր, որը երբ կհարգվի հատուկ օրով բոլոր ժամանակներում Հայաստանի համար զոհվածների հիշատակը։ Ես ծանոթացա կառավարության ներկայացրած դիրքորոշմանը, թե ունենք հունվարի 28 բանակի օր, եւ այդ օրը գնում ենք Եռաբլուր եւ կարիք չկա նոր օր, դա իմ համար անընդունելի է եւ ընդհանրապես իմ համոզմամբ չի կարելի զոհված նահատակ մարդկանց օրը խառնել այսօր երկրի վրա ապրող մարդկանց օրվա հետ։ Ես կառավարությանը կոչ եմ անում փոխել իր դիրքորոշումը եւ երկու ամսով ոնց որ հիմա հետ եմ վերցնում եւ երկու ամիս ժամկետում կարծում եմ կկարողանամ կառավարությանը համոզել, որ այս հարցում ճիշտը հատուկ օր ունենալն է։ Պարոն Նազարյան, որպեսզի հստակ լինենք, ասեք ետ եք վերցնում, բայց այդ դիրքորոշումից պարզ է, որ դուք ոչ թե ետ եք վերցնում, անշուշտ ելույթից պարզ է, հետաձգում եք։ Այո։ Որտեղ շրջանառություն Ես հետաձգում եմ, հույս ունենալով, որ այս ընթացքում կկարողանանք քննարկել այս հարցը եւ ի վերջո այս մեծ անարդարությունը, որ գոյություն ունի, վերացնել։